ձեզ սիրելի բարեկամներ, եթերում նրան տապանն է եւ այսօր մենք զրուցելու ենք քաղաքական գործիչ Վլադիմիր Պողոսյանի հետ։ Պարոն Պողոսյան, ինչպես գիտեք, Ամերիկայի Մեծ Նահանգներում արտգործնախարարների հանդիպումն է Ադրբեջանի եւ Հայաստանի, եւ բոլորը այսպես անհամբերությամբ սպասում են, թե ինչ արդյունքներ կլինեն այնտեղ։ Մանավանդ դա կարևոր է այդ մրցակցության հողի վրա, որը տեղի ունենում Մոսկվայի եւ Արևմուտքի միջև Հարաբաղյան հարցը լուծելու շուրջը։ Ընդ որում, որքան էլ տարօրինակ է, մենք միջև վերջին պահը չգիտենք, թե ինչ փաստաթուղթ է այնտեղ ստորագրվելու, ինչի մասին է բանակցությունը, եւ նույնիսկ չկա, այսպես ասած, ընտրություն, թե որ տարբերակով պետք է գնալ, որպեսզի ուրեմն ավելի հայամետ փաստաթուղթ ստորագրվի։ Ձեր մտեցումները, մտքերը այս հարցի շուրջ։ Ճիշտ ասած, հələ հայտնի չի միասալ նախանգներ ինչ են առաջարկում, բայց ինչ ուզում են առաջարկեն, Արարատ Միրզայան պիտի պաշտպանի Հայաստանի շահերին ու Արցախին, ու անպայման պիտի դրվի Ղարաբաղի ստատուսի հարցը։ Եթե Արարատ Միրզայան դեղ քնարկելու է ուրիշ հարցեր ու կհամաձայնվի ինչ որ, չգիտեմ, ինչ որ կառաջարկեն, բայց այնտեղ չի լինելու այդ բանը, որ նշած է ստույգ ստատուսի մասին, մենք հայտնենք, որ դրանք դավաճան են, այն էլ ազգի դավաճան են։ Ու Հայաստանը, ես ասում եմ, ոչ թե Նիկոլ Փաշինյան կամ իր թիմը, ես ասում եմ մեր ժողովրդի մասին, մենք չպիտի ենթարկվենք ու չպիտի ընդունենք այն բաները, ինչ որ կստորագրեն միասնական նախանգներում։ Այսինքն, մեր պահանջը մնում է նույնը, Ղարաբաղի ստատուսը մենք պիտի անպայման բարձրացնենք ու ուրիշ ճանապարհ մենք չունենք։ Ինչ ուզում են, թող քննարկեն։ Երկրորդ բան, դո միասնական նախանգներ չի մոռանան Ուդրո Վիլսոնի օրենքը։ Դուք հետաքրքիր բան եք ասում, որովհետև իրոք Ամերիկայի Միացյալ Նահանգները մեկ անգամ արդեն ճանաչել են Հայաստանը եւ ճանաչել են, ուրեմն, հստակ սահմաններով իրենց նախագահի Արևմուտքի հետ միասին։ Այո, եւ ոչ միայն Արևմուտքի Հայաստանը պարզապես այն փաստաթուղթը, Ուդրո Վիլսոնի իրավարարվող իրը, որը վեր ժամկետ չունի, կնքված է Ամերիկայի մեծ կնիքով, եւ փաստորեն դա վավեր փաստաթուղթ է Ամերիկայի Միացյալ Նահանգների համար։ Եվ հայկական կողմը այս 30 տարիների ընթացքում փոխանակ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ փորձեր քննարկել այդ փաստաթղթի, թե կուզ մասնակի իրականացումը։ Ես չեմ ասում նրա մասին, որ հիմա մենք փոխեինք սահմանը Թուրքիայի հետ իր բխող բազմաթիվ պրոբլեմների հետ, էլ չեմ ասում ռազմական պրոբլեմների հետ, բայց ճանաչել այդ փաստաթղթի վրա դիտղոսը, այդ տարածքի վրա հայկական դիտղոսը, դա կբերեր որոշակի նաև, ուրեմն, տնտեսական, ֆինանսական հետևանքներ, եւ քանի որ այս տարածքը շուրջ 100 տարի անօրինական օգտագործվել է Թուրքիայի կողմից, դա կբերեր որոշակի տնտեսական, ուրեմն, մուտքեր դեպի Հայաստան։ Ինչ է կարծում, ինչ իմաստ ունի, ուրեմն, Ամերիկայի Միացյալ Նահանգներին հետ կանգնել իր, ուրեմն, հայտնի դիրքորոշումից, եւ ինչ որ այլ նարատիվներ մտցնել այս կարգավորման հարցի շուրջ։ Տիգրան ջան, նոր ես մի անգամ ես ուզում եմ քննարկել, ասեմ, որ ինչի՞ չէի տակում, ինչ եմ մտածում դրա մասին, միասնական հագնե կամ Ռուսաստան կամ Եվրոպա, Հայաստան ու Իրան շահեր, մեր շահերի մեջ մտնում է
Արցախի հարցը։ Իմամա շատ զարմանալ էլնի, որ 30 տարի շարունակ միասնական նախագներ միշտ ասել են, որ Ղարաբաղի ստատուսը հիմա եթե ամերիկացիներ ինչ որ ուրիշ բան կառաջարկեն, ստացվում է, որ միասնական նախագներ ռուսի հետ համատեղ դուրս են եկել Հայաստանի դեմ ու Արցախի ժողովրդի դեմ։ Ճիշտ ասած, ես չեմ ուզում հավատամ, որ այսօր կամ վաղը միասնական նախագներ սենց բան կառաջարկեն, որ ստեղծվի իրանց ձեռքով, դրանք կստեղծվեն հակ-ամերիկական տրամադրություններ։ Հիմա Ամերիկայի համար շատ լավ դաշտ է ստեղծված ստեղ, որովհետև հակառուսական տրամադրություններ Հայաստանում շատ բարձր է։ Դրա համար ճիշտ ասած, ինչ որ ասում ենք, ինչու 30 տարի շարունակ մենք միասնական նախագներում այդ հարցը չենք բարձրացրել, ես ձեզ ասեմ, 30 տարի մեր իշխանությունը այսպես են աշխատել, մի օր եվրոպացիների հետ, մի օր ամերիկացիների հետ, մի օր ռուսի հետ, ռուսներին ասում են, մենք ինչ-որ խոսքեր են տալիս, մենք սենց կանենք, ինչ-որ ռուսը պահանջում, ամերիկացիները ինչ-որ բաներ են առաջարկում, ասում են, հա, մենք կանենք, եվրոպացիք առաջարկում են, դրանք ասում են, անենք, հետո ժամանակ է գալիս, ամերիկացիները ասում են, բա խոսք ես տվել ախպեր, մի դանես չէ, ասում են, բա կներեք, չեմ կարամ, ռուսիներ եմ խոսք տվել, հետո եվրոպացիք ասում են, բա խոսք ես տվել, պայմանավորվել ենք, բա ասում են, կներեք, չեմ կարամ, ռուսիներ էլ ամերիկացի հետ խոսք եմ տվել, չեմ կարամ, չի կարելի սենց բան։ Եթե ինչ որ ասում ենք միասնական նախագների կամ նայեք, կարգականությունը սենց չի ստեղծվում, դու պիտի ու ճանապարհը միանգամից ընտրես, կամ դու ռուսի հետ ես միջև վերջ, կամ դու միասնական նախագների հետ միջև վերջ, կամ եվրոպացիների հետ միջև վերջ, եթե դու մի օր ստեղ, մի օր ընդեղ, երրորդ օր ընդեղ, չի լինում սենց բան, ժամանակ է գալիս, սա սկսում են ասել ախպեր, բան ես ասել, արիստ է, չես անում, պատժում ես։ Ես հասկանում եմ ձեզ ինչ եք ասում և այո, այդ այսպես կոչված կոմպլեմենտար քաղաքականությունը այդպիսի երևույթներ ունի, բայց ես խոսում եմ շատ հասարակ բաների մասին, որը որևէ ձևով չէր կարող ոչ Ռուսաստանի, ոչ որևէ մեկի կողմից ասենք բան արվեր։ Օրինակ, Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ ասենք թե 2001 թվականին խոսում էին դիվանագիտական հարաբերությունների ասենք 30-ամյակի մասին, բայց կարող էին խոսել, չէ, 130-ամյակի մասին, այո, և դա ոչ դա կլինես ոչ ուղղակի քաղաքական քայլ, բայց կլինես դիվանագիտական տիպի շեցում, որ ախր մենք ձեզ հետ հարաբերություններ ենք ունեցել, մենք ունենք ձեզ, կարաս մեջտեղը դնես այդ բանը, կներեք ոչ թե 30, այ 130 ունենք, դե հենց սա է խնդիրը, ուղղից դնում ես, և այսպիսի քայլերով կարելի է այնուամենայնիվ տանել, եթե մենք ունենայինք մեր շահերը պաշտպանելու հնարավորություն։ Եվ ես կարծում եմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, չնայած նահանգների այդ դրական կարծես թե վերաբերմունքին, այնուամենայնիվ կարող է լինել նաև բացասական փաստաթուղթ, որը դե վերջ ի վերջո, եթե դու քեզ չես պաշտպանում, ով պիտի քեզ պաշտպանի, ոչ մեկը, Միացյալ Նահանգները պիտի ասեն, եթե ձեր ասենք ներկայացուցիչը չի ուզում այն ինչ-որ մենք ենք առաջարկում, այն ինչ-որ օրինական է, այն ինչ-որ ճանաչված է, դուք ուզում եք այսքանը, խնդրեմ այսքանը։ Ոչ մի դարում թույլներին չեն սիրել, թույլը միշտ թույլ է մնում, ուժեղը միշտ ուժեղը, եթե դու պաշտպանում ես քո ազգային շահեր, այս ժամանակ ու հետ կխոսան, եթե քեզ ասում են սենց կանես, ասում ես այո, սենց կանեմ, ասում է, ես կան էլ կտաս, ասում է, հայ, ես կան էլ կտամ, նույնը ինչ որ Ալիևն անում ես էց, մեր գլխավոր շտաբապետը հիմա հայտարարում է, որ մենք կորցրել ենք 139 քառակուսի կիլոմետր, ու սենց հանգիստ ասում են դրա մասին,
Ոնց որ չգիտեմ գրպանից բան այի ընկել կաշիլոկա ընկել ու դեից էլ չգիտեմ մի 1000 դրամա կորցրել։ Սենց հանգիս պատում են։ Հակառակորդը էսքան ա մտել։ Մենք էսքան ենք կորցրել։ Չհասկացա դու հայրենիքի մասին եք պատմում։ Եթե դրանք իրենց պոզիցիա է դա, իրենք սենց են պահում իրենց։ Ես վախում եմ, ես չգիտեմ դեր ինչա սպասում Ամերիկայում։ Հասկանում եք, եթե դու բանակցում ես սենց ուժեղ պետությունների հետ ոնց որ միասնական նախագներ, դու պիտի սենց սկզբունքներ ունենաս, որ կարաս ձերքով էլ խփես սեղանին, ասես մեր պահանջը սենց է, ես ուրիշ բան չեմ քննարկում ստեղ, ես ժողովրդից լիազորություն չունեմ։ Եթե միասնական նախագներ դուք ընդունում եք Արցախի հարցը, այ ինչ որ դուք 30 տարի ծեր Բերյանով ասում եք, ինչ որ Ուդրո Վիլսոնը ասում 130 տարի առաջ, ընդունում եք, ես մնում եմ Վաշինգտոնում, ես շարունակում այդ բանակցությունները, եթե չեք ընդունում ստեյցուն, ես ուրիշ ճանապարհով կգնամ, ես իմ ժողովրդի ոտքի վրա կբարձրացնեմ, զենքը կվերցնեմ ու մինչև վեճ այդ հարցը կլուծեմ ես իմ ուժով։ Բայց եթե մեզ ասում են հաղորդության էպոխա ամեն օր, եկեք բան չսկսենք, պատերազմը թույլ չտանք, որ սկսի, բան չ հալիվ էլ են արում, ասպայա նաև հայերը վախեցած են, ինչ կան ուզում են, ամեն օր մտնում եմ, վերցնում եմ, Բերձորը հազնում են, Լաչինը հանգիստ հազնել են, ամսինին այդ ապուշ հայտարությունը ստորագրել են, ու ամեն անգամ ես ասում, բա ինչ եղել, 100 կվադրատի մետր են կորցրել, այստեղ 200 են կորցրել, այստեղ 1 կիլոմետր են կորցրել, սենց հեշտ սեպական հողերը, որ դու տալիս ես դժնամուն, քո հետ ուրիշ տոնով չեն խոսալու քո հետ, երբեք։ Դրա համար ես ասում եմ ու զգուշացնում եմ Արարատ Միրզայանին, եթե մենք իմանանք, որ ժողովրդի մեջ կհետևից, Արցախի մեջ կհետևից, մեր ամբողջ հայությունը մեջ կհետևից, դուք ստորագրել եք այն ինչ որ մի այդ փաստաթուղթ, որ Ղարաբաղի ստատուսը նշած չի, կարաս միասնալ նախագներից հետ չգաս, ու ես դաժե կոչ եմ անում, որ հիմա որ այնտեղ որտեղ բանակցում են, սպյուրկը գնան դեղ կաղնի, մենք 1,500,000 սպյուրկ ունենք Ամերիկայում, տող գնան պահանջեն, կանան դեղ, որ Արարատ Միրզայան տենա, սենսնես չի, նույն Ամերիկայի ժողովրդին ոտքի վրա է կաղներ, հայությունն դեղա, ինքի չպիտի իրան դեղ ազատ ու սենց հեշտ զգա, ցավոք սրտի նորից ասում եմ, ոչ Նիկոլ Փաշինյան, ոչ Ռոբերտ Քոչարյան, ոչ Սերժ Սարկիսյան, դրանք ոչ մեկը Հայաստանում իրավունք չունեն տանեն գաղտնի բանակցություններ, ժողովրդը միշտ պիտի իմանա դուք ինչու մասին եք խոսում, չհասկացա, վերջապես որ ասում ենք ժողովրդը համար ենք ծառայում, բայց ժողովրդը չպիտի իմանա դուք դեղ ինչ եք բանակցում, այսինքն ինչ է նշանակում գաղտնի բանակցություններ, ումից գաղտնի, այսինքն Ալիևը չգիտի, Ալիևից գաղտնի, դա ումից գաղտնի բաներ, եթե խոսք ունենանք Բլինքինը գիտի, Ալիևը հասկանում է ինչու մասին են խոսում, Արարատ Միրզայան հասկանում է, երեք հոգու խոսում են, այդ ինչ գաղտնի բանակցություններ է ձեր մոտ, որ սենց փակ պահում եք, ուրեմն ինչ որ բաներ կա, որ վտանգավոր է, չէ՞, կամ կարող է մեր համար վտանգ ներկայացնի։ Միջալոց այդ նույն դրամաբանությանը այս Արցախի շուրջ բանակցությունները ամբողջ էս տարիները, հենց Արցախի մասին եմ ասում, հենց դուք հիմա եք ասում, բայց ես միշտ ասել եմ 26-27 տարի, երբ որ նույն գաղտնի բանակցությունները եղել, հա, դայն ինչու էր գաղտնի, որովհետև նրանք ասում են, եկեք մենք որոշակի ձևով պայմանավորվենք, ժողովուրդները չիմանան, հա, ժողովրդի փոստ, հետո փաստի առաջ կանգնացնենք ժողովուրդը, որովհետև ժողովուրդը խանգարի, որ մենք բանակցենք այդ ուղղությամբ, ուրեմն սենց վարիանտ էլ կա, ուրիշ հակառակ վարիանտ էլ կա, խոսքերնակ ասում եք եկեք բանակցենք, ժողովուրդը չիմանա, խոսքերնակ հա մենք հասկանում ենք Հայաստանի ժողովուրդը կարող ու Արցախի ժողովուրդը այդ բաները չի ընդունելու, եկեք որոշենք ինչ ճանապարհով են գնում, որ վերջնական կետը հետ ալնելու, պլանավորում են, հասկանում ենք, խոսքի օրինակ հետո սկսել են, ա ոնց սարկել են 2020 թվականին, պատերազմով, չէ, իմ ասում եմ պատերազմի հիմքով սենց է ստացվել,
Հիմա կարող է էլ ինչ որ մի բան պլանավորվեն, հետո սկսել են նորից ժողովրդին վախացնել, որ ասել են, բա գիտեք ժողովուրդ ջան, բա ոնց, մենք բանակ չունենք, ես չունենք, մենք թույլ ենք, բա ուզում եք ձեր երեխեք գնան զոհվեն, վախացում են մեզ։ Տղամարդ Հայաստանում, հայ տղամարդ, որ ծնվում է, ինքը արդեն զինվոր է, ինքը հա ծնվում է, ու ինքը հասկանում է, որ ժամանակ է գալու, պիտի զենքը վերցնես ու գնաս հայրենիքին պաշտպանես, մեր ժողովրդը էլ լացկոտ են սարկել, բա գնանք զոհվենք, բա գնանք մեզ բան անեն, հա գնանք պետք լինի, կզոհվենք, բա ինչու համար ենք ապրում, որ ինչ, մեկ ու կես միլիոն սպանել են 100 տարի առաջ, հիմա էլ եք ուզում, որ թուրքը մտնի ձեր բնակարաններում, ինչ մի դանել, ձեր աչքի դեմ, որ դուք հասկանաք, որ թուրքով է, մենք երբեք չենք կարանք ապրենք թուրքի հետ միասին, սենց բան չի եղել ու չի լինելու։ Ցույց են տալիս խորհրդային ժամանակահատվածը, բայց դուք հադրուցից եք արմատներով, հա, կարող եք պատմել ինչպես հա եղել այն ժամանակ, խորհրդային ժամանակ Լեռնային Ղարաբաղում այդ համակեցությունը, տալեր դա նորմալ համարել։ Դա երկի չէ, ես ծվել եմ Ադրբեջանում, գնացել եմ Մանգապարտեզ, Դուպրոց, չէ, ամեն անգամ մենք ու ադրբեջանցիք իրար հետ հակել ենք միշտ, ինքը ինձ ասում է Էրմենի, ես էլ ասում եմ թուրք, մեր հարաբերությունը էտա եղել։ Եթե մարդիկ մտածում են, որ մենք կարանք միասին ապրենք, կարանք որպես հարևան, եթե դու ուժեղ ես, եթե դու քեզ որպես ուժեղ ես պահում, եթե դու պահում ես քեզ որպես թույլ, թուրքը իմանալու, որ թույլ ես, գալիս կգա քեզ կմորթի, թուրք չլինի, ուրիշ լինի, եթե դու թույլ ես, միշտ թույլ ես մնալու, ու պետք չէ մեր ժողովրդին վախացնես պատերազմով, ու հանկարծ ոչ մեկը չի մտածի, որ մենք կարանք սենց ձերկերի թափտանք ու ասենք Արցախով ինչ ուզում եք արեք, բա մենք չգնանք, չզողվենք։ Ես ուզում եմ հիմա մենք մի փոքր խոսենք այդ բանի մասին, ընդհանրապես բանակի, թուլության, պատերազմի պարտության։ Հիշում եք Նիկոլ Փաշինյանը ինչպես դադարեցրեց ռազմական գործողությունները և երկու որոշ ժամանակ հետո էլ արդարանում էր, որ ինքը 20,000 թե 25,000 զինվորի կյանք փրկեց այդ դադարով։ Ես ուզում եմ սրա հետ վերաբերյալ խոսել, լավ, իսկ ինչու մենք պարտվեցինք։ Ո՞վ ասել մենք պարտվել ենք։ Պարտվել ենք, որովհետև այնուամենայնիվ Հարավի ամենաարագսի ափից թուրքը հասավ մինչև Շուշիի մատույցն էր, ահա, դրա համար հյուսիսում որևէ մետր չենք զիջել բացառությամբ Թալիշից և Մադախիսից, այն էլ գիրենք ինչ պատճառով։ Ծիրան ջան, դու գիտես ես ծառայել եմ գլխավոր շտաբում։ Այո, հենց դրա մասին էլ խոսում ենք։ Ուրեմն ես նորից ասում եմ, որ մեր ժողովուրդը հասկանա, բանակը չի պարտվել, քաղաքականությունն է պարտվել, եթե պատերազմի ժամանակ, սաղ պիտի հասկանան, պետությունը բանակը կողքը կաղնած չէ, բանակը դառնում է սովորական գլադիատորը, այդ հռոմի ժամանակ, հիշում ես, կամ սենց են անում։ Ուրեմն եթե բանակը զգուշացրեց, որ պատերազմ ալնելու, ու ինչ քայլեր պետությունը պիտի անի, չեն լսել բանակին, սկսել են կրճատներ, կրճատում, բանակում, գիտեք ինչ կամ մարդ են կրճատել, զորամասներ էլ կա, որ կրճատել են, ինչ որ բանակը պահանջել է, չեն տվել, նույնը բանակը առաջարկել է, ինչ պիտի արվի, ոնց մետ այդ պատերազմը մենք սենց պիտի անենք, որ չի սկսի պատերազմը, կամ 20-ում հունիսին նշանակել են նոր գլխավոր շտաբը պետ, գեներալ Գասպարյանին, գիտեք, միամսից հետո սկսում է Թաուշ, ամսու կեսից սկսում է մեծ լայնամասշտաբ պատերազմը, բանակը չի հասցրել, բայց բանակը զգուշացրել է, որ զենք, զինամթերք բավարար չի պայեսներում, երկու շաբաթվա զապաս ունենք,
նայեք միջև 6-րդ օրը հակառակորդ համարյա շատ խոր չի մտել, սենց թեթև մի կիլոմետր, կես կիլոմետր, սենց 10 օրվա մեջ ինչ կան տանկեր, զրա տեխնիկա մծրել է պատերազմի մեջ հակառակորդի կողմից, մեր բանակը սահին ոչնչացրեց, հետո մենք լսում ենք ինչ որ մեր ծառայությունները լսում են ինչ որ Թուրքիայի պաշտպանության նախարար խոսում է Իրան գլխավոր շտաբի պետի հետ Թուրքիայում, որ ինքը Իրան ասում է, լսի, հետ ինչ է կատարվում, սենց որ շարունակվի Հայաստանը ադրբեջանցիներին կջարդեն, всё այդ համակարգը վերցրեք ձեր ձերքին, ու 7-րդ օրից հետո, 10-րդ օրից հետո ամբողջ համակարգը Ադրբեջանում վերցնում է Թուրքիայի գլխավոր շտաբը պետ Իրան ազնակազմով լրիվ, հասկանում եք, որ մենք ասում ենք նույն մի քանի օր առաջ Արմեն Գրիգորյանը Ավտանգության կարտուղարը ինչ ասեց, ասում է ռուսը մեզ պատժեց, չէ՞, սենց ասել, այո այո ասեց, չէ ասեց, ուրեմն պատկերացրեք ինչ նշանակում պատժում, այդ նշանակում են որ Ռուսաստան համատեղ Թուրքիայի հետ, Ադրբեջանի հետ պլանավորվել են այդ ամեն ինչը, սենց միամիտ չեն պատժում քեզ, սենց նստած Պուտինը կոֆե է խմում, ասում է դե ինչ ուզում եք արի, չէ սենց չլնում էդի, դրան գիտեն որ մեր բանակը ուժեղ է, տալանտավոր զինվորներ են, ինչ նշանակում պատժել են, այդ նշանակումը պլանավորված պատերազմ է, այսինքն ով է պլանավորվել, հիմա նայեք Ռուսաստանը 140 միլիոնից պետությունը, Թուրքիայում 84 միլիոն, Ադրբեջանում մոտավորապես 7-8 միլիոն, նա իրենք պետություն Հայաստանի դեմ, այսքան 2.5 միլիոն բան ունենք ու համարյա զենք զինամթերք համարյա էլ չունենք, ուժը բավարար չի, այսինքն մենք մեր բանակը մտնում է պատերազմի մեջ իրենք պետության դեմ, հալի ասում ենք պարտվում ենք, այդ կարող ենք գիտեք մենք Չինաստանն ենք, մի միլիարդ ազգ ունենք, մենք այսքան տեխնիկա ունենք, այսքան հոբի միջոցներ ունենք, ԱՏՍ-ն, Չինա, սովորական սնարյաներ էլ բավարար չի եղել, ինչու մասին եք խոսում, հետո դրանից հետո ասում են որ բանակը թույլ է, բան մեր բանակը թույլ է, եկեք համեմատեք առաջի պատերազմում, որ նոր Հայաստանը ստեղծում է որպես պետություն, տարուկես անցնում է, ուղիղ տարուկես, մենք վերցնում ենք, ազատագրում ենք Շուշի, սենց է եղել, 2 տարվա մեջ համարյա, ну 3 տարվա մեջ մենք լրիվ Ղարաբաղը ազատում ենք, լրիվ 7 շրջան ենք վերցնում, սենց է եղել, համարյա զենք չենք ունեցել, համարյա բան չենք ունեցել, ոչ պետություն կա, ոչ բանակ կա, սենց ջոկատներով բանով, հիմա նայեք Ադրբեջան 20 քանի տարի պատրաստում է, 94 թվականից սկսում է պատրաստել, չէ, պատերազմին ծախսեց վերջի 20 տարվա մեջ ծախսեց մոտավորապես 50 միլիարդ դոլար, Իսրայելը օգնում է, Թուրքիան օգնում է, 40 պետություն իրան զենք է ծախում, 40 պետություն, մենք միակ զիբիլյամոց Ռուսաստանը առնում ենք, բերում ենք, իսկ Ալիև համագործակցում է 40 պետությունի հետ, հիմա նայեք համարյա 50 միլիարդ Ադրբեջանն է ծախսում, ու ամբողջ այդ 20 տարվա մեջ մենք նու կարող է մի 5-6 միլիարդ բող ենք ծախսել ամբողջ, ու դրանից հետո նայեք Ռուսաստանը պլանավորում է, Թուրքիան իրան կողքը կառնացա, չէ, սաղ Իսրայելը նույն ձև իրան կողքը կառնացա, պատերազմի բանով ինքը ինչ ա վերցրել, Հադրութ, Շուշի, էդի Ղարաբաղն, Արցախն, ու սենց վերցնենք, հետո Ջաբրայիլ, Ֆիզուլի, մնացածը ստորագրել է, մեր իշխանությունն է ստորագրել ու հազնել է, բանակը չի հազնել, դրանք էլ Կարաբաչարը չեն վերցրել, համաձայն եք, Կուբատլու չի վերցրել, Զանգելանը չի վերցրել, Ագդամը չի վերցրել, Լաչինը չի վերցրել, ստորագրությունով հազնել ենք, բանակը պարտվել, չէ, իշխանությունն է պարտվել,
Ունիքի ոչ մի 20000 հոգի մարդ չփրկել։ Դե 20000 էլ չի եղել։ Նախ եւ առաջ։ Երկրորդ ինքը չի կաղնացրել պատերազմը, Ռուսաստանն է կաղնացրել։ Իսկ ռուսների ռազմական փորձագետները ինչ են ասում։ Ասում են ռուս, այդ ռուսները են ասում, ես չեմ ասում։ Ռազմական փորձագետները ինչ են ասում։ Ասում են Պուտինը ոչ թե հայերն է փրկել այնտեղ։ Ալիևի։ Արդեն համարյա տեխնիկա էլ չի մնացել։ Համարյա զորք էլ չի մնացել։ Հիմա պատկերացեք, մենք կորցրել ենք մոտավորապես 4000 հոգի մարդ, մոտավորապես 3 քանի։ 3800 քանի։ Ну, վերցնենք 400000։ 4000։ 4000 վերցնենք, լավ։ Ցավալի է մեր համար, չէ՞, շատ։ Ադրբեջան կորցրեց 22000։ 22000 միայն զոհ։ 65750 հոգի մարդ վիրավոր։ MI6 բրիտանական հետախուզն է։ Ինչ են ասում։ Իրանց տվյալներով 17-19000 Ռուսաստանի գլխավոր штаբի տվյալներով 22000, ՆԱՏՕ-ի տվյալներով 21-22000 Ալիևը կորցրեց։ Հիմա մենք ենք պարտվել։ Դա դրանք, այսքան մարդ են կորցրել։ Դե որ հիմա իշխանություն ասում է, մենք չենք, բանակ չենք ունեցել։ Բա որ բանակը չենք ունեցել, 22000 հոգի ո՞վ է սատկացրել։ Այսինքն դրանք ամեն ինչ ասում են, ու ամեն ինչ անում են, որ ժողովրդին բացատրեն, բանակը չունենք, դաշնակից չունենք, այս չունենք, եկեն համաձայն ենք, ինչ որ մեզ թուրք ասում է, եկեք ստորագրենք։ Այ չի լինելու սենց բան։ Բա ես դու 30 տարի ապրենք ինչու համար, որ մի քանի օկի լակուտներ կան, ինչ կուզենանք ստորագրեն։ Իհարկե չէ, ոչ։ Դրա համար նորից ասում եմ, Արարատ Միրզայան հարցը բարձրացնում է մի այդ հարցը։ Ճանապարհ ուղացում է ու Ղարաբաղի ստատուսը։ Երրորդ բան, մենք դեռ քննարկ չկա բան, որ մենք գիտենք քննարկենք իրանց հետ։ Չկա երրորդ բան։ Եթե այդ բանը չի լինելու, ստիպված մեր ժողովուրդը պիտի պատրաստ լինի Արցախի հետ համատեղ։ Ճանապարհը մենք պիտի ուժով բացենք։ Մենք այս անգամ մենք պիտի պատերազմը սկսենք։ Սենց չի լինի։ Այն ասինքն ոնց պատկերացում եք, այդ Արցախցի չի կարա այդ բանով մտնի, որ թուրքը գա կողնի իրան ազնագիրը ստուգի, մեր աղջիկներին ձեր տա, ում կուզենա ձերպակալի, ում կուզենա չձերպակալելու։ Մենք պիտի պատրաստ լինենք ուժով ճանապարհը բացենք։ Ուրիշ տարբերակ մենք չունենք։ Իսկ բանակը կա, ուժ ունենք։ Բանակ կա, բանակում չկա երկու բան։ Բանակում չկա պաշտպանության նախարար ու գլխավոր штаբի պետ։ Դրանք չունեն։ Բանակը շատ դժգոհ է իրանց արած գործերին։ Ես բանակ հետ շփվում եմ։ Ու բանակը հիմա չի ուզում ծառայի։ Բանակը զորացրվում է, աղագին մարդիկ են դուրս են գալի գործից։ Բաներ կա։ Իսկ դա ձեռք չի տալիս մի իշխանությունը։ Հա, բայց ես դրանք ովքեր են, ես մեր պետական շահերի մասին եմ խոսում։ Դրանք պետություն չեն, դրանք իշխանությունն են։ Պետությունը մենք ենք։ Բանակը պետությունն է։ Հատուկ ծառայությունները պետություն են, դրանք իշխանություն չեն։ Դրանք իշխանություն են, դրանք ուղղակի պետական գործիք են։ Իսկ պետությունը իրան պահանջներ ունի։ Պետությունը իրան չի ասում գնա հանձնի այդ ամեն ինչը։ Պետությունը իրան ասում է գնա մեր շահերի պահի։ Դու սովորական մարդ ես, այսինքն դու ոչ մի բան ես, դու ծառայող ես, սովորական պետական բանվոր ես, բարձր աստիճանի բանվոր։ Ինքը ինձնից կեզնից ոչ մի բանով չի տարբերվում, աթորով ու իրան աշխատավարձով։ Բայց շահերը պիտի պաշտպանվի։ Սենց չի լինի, դրա համար ես ասում, միչև այս պաշտպանության նախարարը ու գլխավոր շտաբպետը ընդեղ նստացեն, բանակը քանդվելու է միչև վերջ։ Մենք ոնց կարանք այս կանը նայենք։ Բաներ կա, տարածքներ կա, ու չեմ ասում որտեղ ինչ։ Ժամկետային երեխեք, զինվորներ նստացեն 20 օր, կանակը չունեն, գանք իրան փոխենք։ Աղավոր պրոցեսներ է գնում բանակում, դրանք են ասում են սաղորի հեկյատներ են պատում բարի փոխումներ։ Այ ես վախում եմ, որ դրանք այդ բարեր են ասում, բարի փոխումներ։ Այդի բարի ջարդում է կոչվում։ Շատ լավ։
Եթե հիմա մենք դուրս գանք Կարճատև գովազդային դաթարի, որից հետո մենք կփորձենք անդրադառնալ նաև աշխարազորին, մի հատ հասկանանք ինչպիսին է աշխարազորի վիճակը եւ արդյոք աշխարազորը համապատասխան մարդունակություն ունի, եթե իրավիճակը սրվեց։ Հիմա գովազդը եթերում սելի բարեկամներ։ Եթե ջրի խողովակի վթարը տեղի ունեցել, կեղտաջրերի կամ հեղեղաջրերի հեռացման խնդիր ունեք, օգնության կգա Hybrid Systems ընկերության արտադրած Clear Sark-ը։ Մեկ խողովակը շարունակաբար հավաքում է, իսկ մյուսը դուրս է մղում ցանկացած հեղուկ կամ մինչև 5 սանտիմետր մեծության այլ նյութեր։ Clear-ի աշխատանքն ապահովում են վակուումային շարժիչը եւ սենսորները, իսկ թափանցիկ խողովակներում պարզ երևում է, թե ինչպես է ջուրը հավաքվում եւ դուրս մղվում։ Սարքն աշխատում է հոսանքով, այն կարելի է պատվիրել այցելելով clearsusa.com կայքեջը։ Կեղտաջրերը եւ հեղեղաջրերը հեռացնող նոր սարք Clears, մաքրման շտապ օգնություն։ Համարա պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա եւ ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական։ Աշխարհի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած եւ 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Համարա պաղպաղակ եւ օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին եւ խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն եւ բնական համ։ Համարա, վայելեք գերագույն հաճույք։ Լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն Արությունյան։ Այո, լսում ենք ձեզ։ Ուրախ եմ ձեզ լսում եմ եւ ձեր հարգում եմ ձեր հույրին։ Ահա, լսում եք։ Դրա համար եմ ուզում ասեմ, որ հայ ժողովուրդը չի պիտի ուշանա։ Ես ձեր հույրը ճիշտ ասում, պիտի համախմբվեն ամենի միասին։ Հա, խնդրեմ իջացեք ձեզ։ Աշխարհազուր ժողովուրդը պիտի գա Հայաստան, ամեն մարդ իր համար զենքի դրամը բերի օգնի Հայաստանին, վաղը չի մյուսը կուշանանք է դրոշակն էլ կորցնենք։ Մենակ պիտի պարոն Փաշինյանին ասեք, այն օրը, որ իրան հրճակեց հրամանատար, Հայաստանի դժբախտությունը ստորագրեց։
իմացաք, որովհետև այս անկիրտ մարդը եկավ Հայաստանի ժիմորչան հրամանատարելա և ամեն լավ զիմորականների հերացրեց, են կոմից իշկան զիմորական էր հերացնում, են կան ոստիկանություն էր ավելացնում, որովհետև իր աթորները պինդ պահի, այս մարդը հիմա արդեն վախենում փողոցներից դուրս գա. İmanım ek. Amota ira hamar. Mehka iz jogovurtu. Jogovurtu bidi boti kangini ammeni lav bana ena vur. Zenk versli et ait kamurti mod. Yev millav tas tais ajabancinerin. Yev destek aşkar kıkı kangin arsaki kohtin. Yev sizi khos kem talis. Hem Rusastana, Evromisyonu, Anmiyatsiyal nahangneri. Sırank ammeni şaher unen drank. Yev bidi ammeni bidi havakven arsaki jurs. Yev ժողովուրդը հարցա եւ Ռուբեն Մարտանյանը շատնա մարտել իրան հերացրան Փաշինյանի միջոցով շնորհակալություն շնորհակալություն հիմա փորձենք անդրադառնալ ձեր բարձրացրած մի քանի հարցի ուրեմն գերագույն գլխավոր հրամանատար պատերազմի ժամանակ Նիկոլ Փաշինյան չեղել գլխավոր հրամանատար գերագույն մենք չունենք Պաշտպանական օրենքի մեջ սենց բան նշած չէ։ Գլխավոր հրամանատար, գերագույն չունենք։ Լավ։ Այդ առաջինը, երկրորդը, պատերազմի ժամանակ Նիկոլ Փաշինյան չի եղել գլխավոր հրամանատար։ Որովհետև պատերազմը չեն հայտարարել։ Օրենքում նշած է, որ ինքը դառնում է գերագույն հրամանատար միայն այն պայմաններով, որ հայտարարում են պատերազմ, ոչ թե ռազմական դրություն։ Իսկ Հայաստան հայտարարեց մցրեց ռազմական դրություն։ Ռազմական դրություն ժամանակ մնում է պաշտպանության նախարար, դաժե ոչ գլխավոր շտաբը պետ։ Դրա համար մեր ժողովուրդը, որ միշտ ասում է ինքը գլխավոր հրամանատար է եղել, Google-ում կա, կարան բացեն նայեն պաշտպանության օրենքը դեղ նշած է։ Շատ լավ, դա ֆորմալ կողմն է, բայց իրականում ինքը չի ղեկավարել այդ ռազմական գործողությունները։ Ինքի չի հրամաններ չի տվել նահանջելու կամ հարձակվելու։ Ինքը իրավունք ունի այս հրամանը։ Եվ չի արել։ Այսինքն իրեն իրեն մեղադրում։ Չէ, նայեք, մենք չգիտենք Ղարաբաղում ինքը ինչ ասեց Արայիկին ու Ջալալ Հարությունյանին։ Բայց ես ուզում եմ, որ մենք հասկանանք, եթե Նիկոլ Փաշինյան ինչ որ հրամանը տվել Արայիկ Արցախի նախագահին կամ Ջալալ Հարությունյանին պաշտպանության բանակի հրամանատարին ինչ որ հրաման ու չի համաձայնվել այդ ամեն ինչը գլխավոր շտաբը պետի հետ Հայաստանի զինված ուժերի հետ դա կարան հենց հիմա եթե սենց փաստեր կբացվի պիտի բացեն քրեական գործ Նիկոլ Փաշինյան իրավունք չունի տա հրաման կամ նահանջի գնան հետ կամ գնան առաջ։ Այդ բաները որոշում է գլխավոր շտաբը պետ ու համատեղ պաշտպանության բանակի հրամանատարի հետ։ Բայց հաստատ ես կարամ ասեմ, երբ եկ Նիկոլ Փաշինյան Օնի Գասպարյանին ոչ մի հրաման չի տվել, գնան առաջ տան գնան հետ։ Իրավունք էլ չունի։ Երկրորդը Օնի Գասպարյան ասես գեներալ ինքի ոչ մեկ էլ չի լսելու։ Մանավանդ իմանալու, որ վարչապետ մասնագետ չի ինքը, զինվոր չի ինքը, չի հասկանում ոչ քարտեզից, ոչ պատերազմից, ոչ մի բանից։ Իսկ ինչ որ եղել է Ղարաբաղում, ես չգիտեմ, բայց ես ունեմ կասկածներ, որտեղ ինչ որ բաներ եղել է, բայց ես չգիտեմ ում կողմից։ Նիկոլ Փաշինյան կողմից, Կամարայի Կարությունյան ինքնագլուխ բաներ արել։ Այսինքն պատերազմի ժամանակ չի եղել միասնական հրամանատարություն։ Չէ, կա, նայեք ոնց է, ես խոսքինա գլխավոր շտաբ պետ, զիված ուժին, ամբողջ, դուք ՊԲ-ում, պաշտպանության բանակում, մենք դնում ենք խոսքինակ, սենց ասեմ, հրաման եմ տալիս, այս կվադրատը պիտի վերցնեք, խոսքինակ, բաներ կա, գաղապարներ կա, չէ, խոսքինակ, այստեղ պիտի վերցնես, այստեղ պիտի գնաս հետ, այստեղ պիտի գնաս առաջ, ասում ենք, Տիգրան, այդ գործը դու ես անում, այ արդեն ոն պլանավորում ես այդ գործը ոնց ես անում, արդեն դու ես պլանավորում, խոսքի օրինակ պատկերացու, դիվիզիայի հրամանատար
վաշտի հրամանատարին կամ դասակին կամ գումարտակին, ասում է, այս տարածքը պիտի պահես։ Կորպուսի հրամանատար արդեն չի խառնվում այդ գործի մեջ, ինքը ոնտեղ թեղում, ոնց է դասավորվում։ Չկա սենց բան, Ամերիկայում էլ չկա սենց բան։ Հրաման է ստացել, այս բանը պիտի անես, արդեն դու ես պլանավորվում։ Գլխավոր շտաբը դա մատրիցա է, այդ գլոբալ բաներ է պատրաստում։ Շատ լավ, եւ բայց բաներ կա, որ շատ կասկածել են դեր ինչ որ ինչ պրոցեսներ ա եղել։ Այ ինչ որ բարդակ վիճակ են ստեղծել հրամանատարը կետում։ Դեր ինչ ա եղել, որ լսել եք այդ բունկերի մասին, որ մտնում են, ով ուզում ա ինչ, ով ուզում ա մտնում ա, ինչ ուզում են ասում են, ինչ ուզում են անում են, այսպես բան ա եղել։ Իսկ այդ հարցը կարգավորում արդեն ՊԲ-ի հրամանատար, պաշտպանության բանակի հրամանատար եւ Արցախի նախագահ, բայց դրանք երրորդ օր պատերազմի ժամանակ համակարգը կորցրել են արդեն։ Դրանք ի վիճակի չեն եղել։ Ու ես միջև պատերազմը, միջև Ջավալ Հարությունյանը, որ պիտի նշանակեն պաշտպանության բանակի հրամանատար, ես զգուշացրել եմ միանգամից, ասել եմ, այդ մարդը պատրաստ չի դառնա պաշտպանության բանակի հրամանատար, ու 20 տվում էլ եմ զգուշացել Արցախցիներին, ասել եմ, եթե դուք Արայիկ Հարությունյանին կընտրեք որպես նախագահ, դուք պարտվելու եք, սենց է ստացվավ, այդ է եղել։ Հիմա ինչ որ վերաբերվում է ոստիկանների, այդ հա իհարկե դա ճիշտ է, մի քիչ հետո ոստիկանների կանակը դառնալու ավելի մեծ կամ մեր բանակի կանակը, ամը երկրորդ քաղաքում նայում ես, ամեն մի կվադրատի մետրը կաղնացավ, ոստիկանն է կաղնաց, ոնց որ մենք խունտայի մեջ ենք ապրում, այսքան կանակը ինչու համար են պահում, տոսահման ուղարկեն։ Առաջին պատերազմի ժամանակ ոստիկանները սահմանում կրում են։ Մի անմատիկ են ոստիկաներին ու ես ոստիկաներին։ Եվս մեկ հեռախոսազանգ։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Սելի հեռուստադիտողներ, խնդրում եմ ուշադիր եղեք, եթե զանգահարել եք, հեռախոսը պահեք ձեզ մոտ։ Դուք եթերում եք։ Յա, բարև ձեզ, պարոն Հարությունյան։ Բարև ձեզ։ Բոնժուր, մենք ձեր հաղորդում, բայց պարոն Հարությունյան, մենք այս AABC-ին, որ հաղորդումը տալիս եք, մենք չենք կարում նայենք։ Ես հիմա տարբեր հեռախոսներով եմ կապնվել ձեր հետ, որ գոնե կարծիքս այդ է։ Պարոն Հարությունյան, ես գիտես, որ քեզ շատ եմ հարգում, բայց մեր սիրտը, Սփյուռքի սիրտը բարված է, այդ մարդամեկը պետք է հելի պաշտոնից։ Մի բան ասեմ, պարոն Հարությունյան, խնդրում եմ, թող մեր հայազգը կործանման վիճակի մեջ է, թող հավաքվեն 100,000-ով, թողեթան ամերիկյան դեսպանատուն ասեմ, մենք ուզում ենք, որ ընդունենք Ամերիկայի հպատակությունը, վերջացնեն այդ մոլախոտներին, վրընդեն այդ Բաղրայան 26-ից, այ մարդ, ժողովրդին այդ Արունը խմեց այդ… Շնորհակալություն, մենք այսքան տարի անկախ պետականության մասին չենք երազել, որպեսզի հիմա գնանք այս կամ այն հպատակությունը մտնենք, սա իմ կողմից, բայց մյուս կողմից դուք ապրում եք Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ես գիտեմ, որ դուք զանգարում եք Լոս Անջելեսից, ինչն է խանգարում, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների ժողովուրդը հիմա, այ հենց այսօր, հազարավոր, միլիոնավոր իմելներ ուղարկի Բայդենին և Բլինկենին, ասի, որ դուք համաձայն չեք, որպեսի ուրեմն այդ հարցը որևէ հակահայտ ձևով լուծվի, որ դուք պահանջում եք, որ դա լինի բաց, դա լինի պարզ, հստակ և ընդ որում Ամերիկայի Միացյալ Նահանգների առաջին այդ 100 տարի առաջվա մոտեցումով, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները այն ժամանակ հաշվի առնելով և ցեղասպանությունը, և նա, որ Հայաստանը փաստորեն կռվում էր առաջին համաշխարհային պատերազմում քաղաքակիրթ ուժերի հետ միասին, ասենք Անգլիայի, Ֆրանսիայի հետ միասին կռվում էր
անդեմ Թուրքիայի եւ Գերմանիայի, հաշվի առնելով այդ ամբողջը, ստեղծվել էր հայկական պետության համար քիչ թե շատ տանելի սահմաններ։ Դա այն սահմանները չէին, որոնք որ ամբողջ հայկական աշխարհն էր, բայց քիչ թե շատ տանելի սահմաններ ընդ որում դեպի ծով ելքով։ Ինչու հիմա դուք բոլորդ այ առավոտ է ձեզ մոտ երեկո է, վաղ առավոտ է լինելու, ինչու չեք ուզում այսպես միասնական ձևով այսօր դիմել այդ հարցի շուրջ ամերիկյան միացյալ նահանգների կառավարության, կամ ինչու չեն կարան ոտքի վրա կանեն, գնան գովերնմենթ դեպարտամենտի կողքը կանեն, կամ Վայթ Հաուսի կողքը կանեն հազարորներով, 100,000 պահանջեն։ Նույն իմ Արարատ Միրզայան դեղ բանակցում է, մենք չգիտենք ինչու մասին ինքի խոսում, բայց ես լավ բան չեմ սպասում։ Ինչու մեր հայություն Ամերիկայում, միլիոն ու կես հայություն ունենք դեղ, ինչու չեք համախմբվում, չեք գնում գովերնմենթ դեպարտամենտի կողքը, չեք կաղնում Վայթ Հաուսում, չեք կաղնում, չեք պահանջում կանգրեսմեններից, ինչու այդ հարցը չեք բարձրացնում դեղ։ Հիմա Արարատ Միրզայան դեղ է, մենք չգիտենք ինքը այդ բաները այդ ինչա բանակցում դեղ, ստիպեք իրան, մի տողեք, որ ինձ դուրս գա, գնա ստեղ, եթե կիմանաք ինչ-որ բան են չի ստորագրել, ինքը պիտի հասկանա, որ սենց չի դեղ Ամերիկայում, ինքը իրան կարող սենց հանգիստ զգա իրան, ստիպեք իրան, ստիպեք, ընդեղ ստիպեք իրան, ոչ թե մենակ իրան, Բլինկինին էլ, Բայդենին էլ, հիմա նայեք, ադրբեջանցիները բան, սպյուրկը գլուխ է բարձրացնում դեղ, Հայաստանի սպյուրկից ուժեղ է դառնում, կամաց կամաց, եւ դա ընդհանրապես 10-15 տարվա մեջ։ Այո, մենք 100 տարի պատմություն ունենք միաս համախանգներում, իսկ Թուրքը 15 տարվա մեջ, 10 տարվա մեջ դաժը, այս վերջը 2 տարվա մեջ դառնում ավելի ուժեղ, կամ մեն սպյուրկը, ջուղունների հետ համատեղ աշխատում են, արաբների հետ համատեղ աշխատում են, բայց մեր սպյուրկը ընդեղ ինչով զբաղված կներեք, սիրտը դրոշի ես էլ կարամ վերցնեմ, իմ տատիկը պապիկը էլ կարա տանը նստած սուրճ խմելով իրան սիրտը էլա ծավում, մենակ այդ բանով բավարար չի, որ մենք սաղի բոլորի մոտ սիրտն է ծավում, դա բավարար չի, համախմբվեք, ցույցեր սարքեք, եկեք պայմանավորվենք, եթե ձեր մոտ լիդերներ կան, ովքեր, եկեք զանգեք ստեղ պայմանավորենք, մեծ ցուցումներ ընդեղ անենք միանգամից, մի օր պայմանավորենք, մի ժամ, Արցախ, Հայաստան, միասնական նախագահներ, Ուրուգվայ, Եվրոպա, աշխարհին ցույց տանք, համատեղ այդ ցույցումները ստեղծենք, միլիոնները որ ծենան, որ հայությունը գլուխը բարձրացնում, ու իշխանությունը էլ հասկանա, սա արդեն Հայաստանը ու հայությունը ոտքի վրա է կաղնում, հա ես հասկանում եմ սիրտը ցավում է, հասկանում եմ ձեզ դեղ միասնական նախագահներում 10,000 կիլոմետր ստեից հեռու նստած սիրտը ծավում, հասկանում եմ, բայց դա բավարար չի, ժողովուրդ ջան, բավարար չի, համախմբվեք դեղ, գնաք ստիպեք Բայդենին, Բլինկինին, Արարատ Միրզայանին, ստիպեք, մենակ դրանով բավարար չի, որ մենք ստեղ ստեղ սուրջով ու ասենք սիրտն է ծավում։ Ես եւս մեկ հեռախոսազանգ կընդունեմ, բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, պարոն Տիգրան Հարությունյան, ողջանում եմ ձեր հյուրին եւ ձեզ, եւ ես ուղղակի 3 հարցում ունեի։ Նախևառաջ ուզում եմ իմանալ հեռախոսի համարը գրվում է այդտեղ թե չէ։ Երկրորդը, որ ուզում եմ ասեի, հիմա ստորահավաքը, ստորագրություն հավաքը կկատարվում դոկտոր Փիլոսյանի կողմից, որպեսզի այդ Վիլսոնի իրավական վճիռի մասին, եւ Արապապյանն էլ աշխատում է այդ Ադրբեջանի հայցի դիմաց, որ 50 միլիարդից մինչեւ 800 միլիարդ դոլար հայց պետք է ներկայացնի Հայաստանի, եւ հիմա նրանք պայքարում են, որպեսզի այդ հողերը Ղարաբաղի որ կա, օրինական թայթլով ապացուցեն, որ դա Հայաստան է եղել, եւ Ադրբեջանը գոյություն չի ունեցել մինչեւ այդ։ Իսկ երրորդ հարցումս այսպեսին է. Եթե կարելի է, խնդրում եմ իմ տեղեկությունը իմ հեռախոսահամարը ոչ մեկին չասեք, եթե Բաքվի վրա կիրառվի կեղտոտ միջուկային ռումբ, Հայաստանում կա որևէ մի կազմակերպություն, որ կարա պատասխանատվություն վերցնի։ Շնորհակալություն շատ։ Շնորհակալություն ձեր զանգի համար։ Նախև առաջ, որ դուք միասնական նախագահներ եք զանգում, ենք արդեն նույն FBI-ն արդեն ձեր համար գիտի որտեղ եք զանգում, ինչ եք անում։
Մենք չենք ասել, բայց դրանք հաստատ արդեն գիտեն, որ էքզամենը ու ինչու մասին խոսում։ Հա։ Շատ լավ, ուրեմն ինչ վերաբերում է Փիլոսյանի եւ Արապապյանի առանձնապես աշխատանքներին, մենք համագործակցում ենք, մենք տեղյակի ենք եւ ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ կարծեմ 2 օր հետո պարոն Փիլոսյանը, այսինքն Վաղաշեմսորը պարոն Փիլոսյանի հետ մենք էստեղ եթեր կունենանք եւ ինքը կպատմի այդ բոլոր գործողությունների մասին, որը ինքը կազմակերպում է հիմա։ Այո, այդ գործողություններին պետք է սատարել բոլոր հնարավոր միջոցներով, ֆինանսական միջոցներով, ես չգիտեմ, ստորագրություններով, այդ ստորահավաքը պետք է անել տարբեր քաղաքներում, ամեն քաղաքներում պետք է առաջանա այդ խումբը, որը որ զբաղվում է դրանով, միայն այդ ճանապարհով կարելի է ինչ-որ բան անել, տեսեք, հնարավորություն, որ ինչ-որ բան անել, սրա մասին է խոսքը։ Եվ հիմա այն ուրհասական վիճակն է, որ դանավոր չէ գծել վաղը, մյուսորը եւ այլն։ Խնդրեմ, պարոն Պողոսյան, եթե որը բանն եք ավելացնելու այս զանգին։ Դե ինչ որ Արապապյանն անում ու ուրիշներ անում են, շատ լավ ու մեծ գործ է, բայց դա ժամանակի հարց է։ Այո, ժամանակի հարց է, հա, խոսքը օրինակ վաղը դատարան են տալիս, խոսքը օրինակ մեջև դատարան այդ գործը ընդունում է, մեջև օրնանշանակում, սկսել են լսել մի ամիս, երկու ամիս, վաղը չեմ այսօր առած միզանի չոր մի ապուշմանը համաձայնվելու ու ստորագրելու, ի՞նչ եք անելու։ Ես հուսով եմ, որ չի համաձայնվի, բայց այնուամենայնիվ։ Չէ, ես խոսքի օրինակ եմ ասում, բայց մենք չենք կարանք, չէ, ստույգ ասենք ու վստահ 100% չի ստորագրելու, կարակ ասեք, որ չի պայմանավորվելու, 100% կարակ ասեք, չէ, ես էլ չեմ կարամ, հա, ուրեմն մտավախություն կա, չէ։ Այո, եթե կա, այո, եթե կան, ուրեմն միջև դատարան, միջև էսյան, էյան, դուք մի սպասեք այդ դատարանների որոշումները, կարոտ տարիներով նայեն այդ գործերը, միասնա մանավանդ Ամերիկայում արագ տեմպերի ոչ մի բան չի նայվում, դուք ստիպեք, թող Բայդենն է, Բլինքն է, սաղ իրանց գովերմենտը նայի, որ Հայաստան Ամերիկայում հայությունը գլուխա բարձրացնում, ոտքի վերա եկաղնու պահանջում է, իրանց համար դա շատ լուրջ բան է, եկեք համատեղ այդ ամենը սարքենք միասին, ես պատրաստ եմ, զանգեք, այդ որ մենք ասում ենք հայություն, հայությունը լավ, ես բանակի վրա, մեր բանակի վրա, մեր պետությանը վրա ես հույս չունեմ, խոսքի ունեք բաներ կա, որ մենք կարանք զենք արտադրենք, ինչ-որ զենքի մասին եք խոսում, բաներ կա, որ մենք կարանք արտադրենք, բա որ սպյուրկի հետ կապնվում ենք, ասում ենք պողա պետք, էսա պետք, գրպան չեմ դնելու, եկեք ամենները ստուգեք, բաներ կա, որ մեր բանակի աղգին օգուտ տալու, մենք չենք կարանք ոչ մի բան անենք, Հայաստանում փող չես կարա պետությունից փոխվես, իրանց բանակը չի տակրում, սպյուրկի հետ խոսում ես, նրանք էլ ասում են մենք Հայաստանի չենք վստահում, դառնում ենք տուպիկի մեջ ենք, այդ մեդ պատնես գտնում ու սյո, կաղնում ես ու առաջ չես կարա գնաս, դա համար ես ասում, ժողովուրդ ջան, մի սպասեք դատարանը որոշումը, չգիտեմ ինչ փաստաթղթեր, միջև ներկայացնելու եք, չէ, ամբողջովին պետք է անել դա, այո, անպայման պետք է անել, դրա վրա հույս մի դերեք, դա քիչ է, այո, ժամանակի հարց է, մենք ժամանակ չունենք այլևս, ժամանակը մենք հեչ չունենք, որովհետև դա շատ վտանգավոր պրոցես է հիմա գնում, ստիպեք նեղ Արարատ Միրզայանը ոչ մի բան չստորագրի ու իրան ստույգ ասեք, ստույգ ասեք, չէ, իրավունք չունես, մի հատ հարց կարաս քննարկես դեղ, Ղարաբաղի ստատուսը, երկրորդ բան դու իրավունք չունես, դե չգիտեմ, մեկ օրվա մեջ իհարկե հնարավոր չի լինի, որ սփյուռքը ինքնակազմվի, ինչու՞ չէ, բայց ես էլ եմ ասում, բոլոր այդ նախաձեռնությունները, որոնք որ կան, այդ մարդիկ, որոնք կան, որոնք հասկանում են, հիմա ուրիշ ոչինչով պետք չէ զբաղվեն, պետք է զուտ զբաղվեն այդ հարցերով, եւ ես հույս ունեմ, որ եթե մենք բոլորս մեր ջանքերը հիմա տասնապատկենք, գուցե եւ մի բան կարողանանք անել։ Սիգրան ջան, նայեք, եթե դաժը ինչ որ բան ստորագրում ես, այդ ստորագրությունը, եթե դու ուժ չունես, ուժ չունես, այդ ստորագրությունը ոչ մի բան չի որոշում, նույն ժամանակ դու պիտի պետությունը էլ ստեղծես ուժեղացնես, բանակը էլ պիտի ստեղծես ուժեղացնես, քո ստորագրությունը մի հատ ինստիտուտ է ապահովում, քո բանակն է, եթե դու ուժեղ ես, ստորագրությունը դնում ես, այ քո ստորագրությունը բանակն է ապահովում,
բայց եթե դու ջարդպշուրով ես զբաղվում ու բանակը ջարդում ես, սպայական սպայներին նստացնում եք, զերպակալում եք, բանակը չի մնալու։ Վաղը պատերազմի ժամանակ ոչ մի սպա իրան վերա ոչ մի բան չի վերցնելու, ասելու է, եսած ես կանեմ, վաղը կգանից կդատեն, միջև հրամանը չի ստանա ինքը ոչ մի բան չանելու։ Դրա համար եթե մենք ուզում ենք ինչ որ մի բան ստորագրենք մեր շահերի հետ կապված, սկզբից պիտի բանակը ստեղծես, որ ինքը այդ կոստորագրությունը ապահովի։ Շատ լավ, եկեք սրանով սահմանափակվենք այսօր, ես կոչ եմ անում մեր հայրենակիցներին այս վճռորոշ պահին լինել ավելի միասնական, համախմբված, իրար հետ լեզու գտնեն, իրար հետ գործեր անեն, և ես շատ մեծ հույս ունեմ նաև մեր Սփյուռքի համապատասխան գործողություններից, որոնք կարող են իրավիճակ փոխել։ Զանգեք, եկեք պայմանավորենք, համատեղ աշխատենք, մենք պատրաստ ենք։ Շատ լավ, սրանով մեր հաղորդումը հավարտվեց, մաղթում եմ ձեզ բոլորիդ բարի օր և մինչև նոր հանդիպում։